Եթերում Ազատ լուրերի հիմնական թողարկումն է, տաղավարում աշխատում են Արա Աբրահամյանը եւ Լուսինե Զարալյանը։ Բարի երեկո, օրվա իրադարձությունները նախ համառոտ։ Ազգային անվտանգության ծառայությունը գործողություն է իրականացրել Ջոն Կիրակոսյանի անվան թիվ 20 դպրոցում եւ Բերման ենթարկել երեխայի նկատմամբ անառակաբարո արարք կատարելու համար կասկածվող անձին։ Աշակերտների ներկայությամբ իրականացված գործողությունը հարուցել է ծնողների զայրույթը, տեղի ունեցածին արձագանքել են ԿԳՄՍ-ն եւ մարդու իրավունքների պաշտպանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում մասնակցել է ճանաչել լավագույններին, խանդավառել հաջորդներին, կարգախոսով հոբելյանական մրցանակաբաշխությանը, որը նվիրված էր Սինոպսիս Արմենիայի 20-ամյակին։ Կառավարությունը ընդունել է տարբեր որոշումներ ուսուցիչների ատեստավորման կարգի փոփոխությունից մինչև էլեկտրամոբիլների ներկրման քվոտայի ավելացում։ Գործադիրը նաև 1 միլիարդ 391 միլիոն դրամ է հատկացրել մարզպետների աշխատակազմերին, 18 համայնքում 20 սուբվենցիոն ծրագրեր համաֆինանսավորելու համար։ Մարդու իրավունքների պաշտպանը լրագրողների հետ զրույցում անդրադարձել է արդարդատության նախարարի պաշտոնում իր թեկնածության մասին խոսակցություններին։ Անահիտ Մանասյանի ճեպազրույցը։ Պետնախագահը լրագրողների հետ զրույցում մանրամասնել է էլեկտրաշարժիչով ավտոմեքենաների ներմուծման քվոտայի ավելացման վերաբերյալ որոշումը, պարզաբանել, թե ովքեր կարող են օգտվել այդ հնարավորությունից և խոսել արտոնության նոր ծրագրերի մասին։ Աշխարհաքաղաքական ինչ փոփոխություններ են տեղի ունենում մեր օրերում և ինչ զարգացումներ են սպասվում։ Այս հարցերն են քննարկվել Երևանի պետական համալսարանում մեկնարկած ամենամյա գիտաժողովում։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականն այսօր կանցկացնի ազգերի լիգայի խաղարկության 3-րդ տուրի հանդիպումը։ Մեր ընտրանին կհյուրընկալվի Ֆարերյան կղզիների հավաքականին։ Արդեն հայտնել ենք, որ այսօր ազգային անվտանգության ծառայությունը գործողություն է իրականացրել Ջոն Կիրակոսյանի անվան թիվ 20 դպրոցում, իրավապահ մարմինները դպրոց են մտել երեխայի նկատմամբ անառակաբարո արարք կատարելու դեպքի մասին տեղեկություններ ստանալուց հետո։ Դպրոցի աշխատակիցը ձերբակալվել է եւ տեղափոխվել քնչական կոմիտե։ Ազգային անվտանգության ծառայության իրականացրած գործողությունը ըստ ծնողների սոցցանցերում կատարած գրառումների իրարանցում է առաջացրել դպրոցում երեխաները խուճապի են մատնվել, տեղի ունեցածին էլ անդրադարձել է ԿԳՄՍ-ն։ Նախարարությունը մտահոգիչ է համարել երեխաների ներկայությունը իրականացված հատուկ գործողության վերաբերյալ ստացվող ահազանգերը և հորդորել համապատասխան կառույցներին ուսումնական հաստատություններում գործողություն իրականացնելիս հաշվի առնել երեխաների լավագույն շահը և հոգեբանական առանձնահատկությունները։ Ի դեպ, դպրոցում տեղի ունեցածի առնչությամբ մարդու իրավունքների պաշտպանի հանձնարարությամբ աշխատակազմ սկսվել են ուսումնասիրություններ։ Անդրադառնանք այլ թեմաների։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովը Հայաստանի և Ադրբեջանի միջև պետական սահմանի զատման հանձնաժողովների կանոնակարգը կքննարկի հոկտեմբերի 21-ին խորհրդարանի հերթական քառորյա նիստերի նախորեին։ Հարցի հիմնական զեկուցողը փոխվարչապետ սահմանազատման հանձնաժողովի համանախագահ Մհեր Գրիգորյանն է։ Խորհրդարանի կողմից կանոնակարգի վավերացման համար առնվազն 54 կողմ ձայն է պետք իշխանությունն առանց ընդդիմության ունի բավարար քվեները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում մասնակցել է ճանաչել լավագույններին, խանդավառել հաջորդներին, կարգախոսով հոբելյանական մրցանակաբաշխությանը, որը նվիրված էր Սինոպսիս Արմենիայի 20-ամյակին։ Վարչապետը կարևորել է նմանատիպ միջոցառումները, գործադիրի ղեկավարը նշել է, որ կրթությունը գործիք է, որը մարդուն առնչակցում է սեփական տաղանդի հետ։ Միջոցառման ավարտին Փաշինյանը մրցանակներ է հանձնել ՏՏ ոլորտի լավագույն ուսանողներին։ ՏՏ ոլորտում լավագույն ուսանողների ամենամյա կրթական պարգևին այս տարի 115 հոգուց արժանացել է 31 ուսանող և 6 աշակերտ։ Մրցանակները հանձնել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Լավագույն աշակերտ անվանակարգի առաջի կարգի մրցանակի են արժանանում Մարկ Հակոբյանը, Գասպրոմ Արմենիան։ Սինոպսիս Արմենիայի 20-ամյակին նվիրված ճանաչել լավագույններին, խանդավառել հաջորդներին կարգախոսով հոբելյանական այս մրցանակաբաշխությունը նպատակ ունի բացահայտելու ոլորտի տաղանդավոր մարդկանց։ Վարչապետը նշել է, որ այն կարևոր իրադարձությունը և Սինոպսիս Արմենիա ընկերության, և Սինոպսիս ընկերության, և Հայաստանի Հանրապետության համար։ Կառավարության ղեկավարի խոսքով ընկերությունը Հայաստանում տեխնոլոգիական ոլորտի առաջատարներից է, որը ստեղծել է նոր աշխատանքային միջավայր, մշակույթ, հարաբերություններ։ Փաշինյանն ընդգծել է, որ ընկերությունը շարունակ քաջալերել է կրթությունն ու փորձել աջակցել տաղանդավոր մարդկանց։ Ես համոզված եմ, որ յուրաքանչյուր մարդ բացառիկ տաղանդ է, յուրաքանչյուր երեխա բացառիկ տաղանդ է, այլ բան թե որքանով է նրանց կամ նրանց միջավայրին հաջողվում բացահայտել այն տաղանդը, առնչակցել յուրաքանչյուր երեխայի իր ունեցած բացառիկ տաղանդի հետ։
Եվ կրթությունը իմ գնահատմամբ եւ իմ ընկալմամբ հենց այդ գործիքն է մարդուն առնչացնել սեփական տաղանդի հետ, մարդուն հնարավորություն տալ ճանաչել սեփական հնարավորությունները, ընդլայնել այդ հնարավորությունները, օգտագործել այդ հնարավորությունները ստեղծարար նպատակներով։ Վարչապետը կարևորել է սինոպսիսի դերը նաև կրթության նկատմամբ վերաբերմունքը փոխելու իմաստով և ընդգծել. Այսօր էլ Հայաստանում առկա է կրթության նկատմամբ վերաբերմունքը փոխելու շատ կարևոր խնդիր՝ բակերում, գյուղերում, թաղամասերում, ընդհուպ բուհերում։ Ըստ նրա, սա կարևոր և ազգային անվտանգության խնդիր է։ Անվտանգությունը ամենակարևոր բաղադրիչը սեփական երկրում մարդկանց, երեխաների, ուսանողների, չափահաս քաղաքացիների պոտենցիալը, տաղանդը, հնարավորությունները բացահայտելը եւ այդ բացահայտված հնարավորությունը եւ տաղանդը, ինչպես ընդունված է ասել, ավելացված արժեքի վերաձևակերպելն է եւ հենց սա է խնդիրը, որը համապետական է եւ այս առումով կառավարությունը գործընկեր է համարում բոլոր այն ընկերություններին, բոլոր այն անհատներին, ովքեր հենց այս տրամաբանությունն են դնում իրենց գործունեության հիմքում կամ իրենց գործունեության մեջ, սրան կարևոր նշանակություն են տալիս։ Մինչև օրս այս պարգևին արժանացել է 642 ուսանող և աշակերտ։ Լուսինե Գրիգորյան, Ֆրինյուս, Ազատ լուրեր։ Կառավարությունը հերթական նիստին ընդունել է տարբեր որոշումներ ուսուցիչների ատեստավորման կարգի փոփոխությունից մինչև էլեկտրամոբիլների ներկրման քվոտայի ավելացում։ Գործադիրը նաև 1 միլիարդ 391 միլիոն դրամ է հատկացրել մարզպետների աշխատակազմերին 18 համայնքում 20 սուբվենցիոն ծրագիր իրականացնելու համար։ Կառավարության մեկ այլ որոշմամբ Արցախից բռնի տեղահանվածներն իրենց տրանսպորտային միջոցների համար սեփականության իրավունքի գրանցումը կարող են իրականացնել պարզեցված և արտոնյալ ընթացակարգով։ Ուներից չի պահանջվի տեղեկանք փոխադրամիջոցի գույքահարկի պարտավորությունների ամբողջական կատարման մասին։ Ուսուցիչների կամավոր ատեստավորման կարգում փոփոխություններ կիրականացվեն։ Կառավարության հերթական նիստին տեղեկացրել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը։ Նոեմբերին գործընթացը կիրականացվի էլեկտրոնային եղանակով։ Նախարարը նշել է, թե ինչու են որոշել փոփոխել ընթացակարգը։ Ուսուցիչների կամավոր ատեստավորումը մեկնարկել ենք 2021 թվականից փորձնական կարգով և այս տարի արդեն 4-րդ տարին է, որ պետք է իրականացնենք և վերլուծելով նախորդ տարիների փորձը, պարզ է դառնում, ամեն տարի մենք որոշակի փոփոխություններ են կատարում բարելավելու թե ընթացակարգը, թե թեստերը և թե մնացած այս մեծ աշխատանքի հետ կապված բաղադրիչները։ Եվ մեզ համար լուրջ խնդիր էր, որ ուսուցիչների կամավոր ատեստավորումը իրականացվում է թղթային եղանակով, ինչը բազմաթիվ բարդություններ և նաև ժամանակային խնդիրներ էր առաջացնում ուսուցիչների համար։ Նոր նախագծով կհստակեցվեն նաև բողոքարկման ընթացակարգերն ու այն, թե որ առարկաներից ուսուցիչները կարող են դիմել ատեստավորման։ Այս պահին դիմումների ընդունումն ավարտվել է, 6000 ուսուցիչ է դիմել։ Վարչապետն էլ հետաքրքրվել է, թե արդյոք լիովին վերածվելու է ատեստավորման թղթային տարբերակը։ Քանի որ սա առաջին տարին է, կարգում անհնարինության դեպքում թղթային տարբերակը չենք բացառել, սակայն նաև այս տարվա աշխատանքից հետո կհասկանանք, ինչքանով է անհրաժեշտ թղթային տարբերակը զուգահեռ պահել, բայց այս պահին մեր պլանավորումն է ամբողջությամբ էլեկտրոնային իրականացնել։ Գործադիրը նաև որոշել է 1 միլիարդ 391 միլիոն դրամ հատկացնել մարզպետների աշխատակազմերին 18 համայնքում 20 սուբվենցիոն ծրագրեր համաֆինանսավորելու համար։ Արագած օդնի մարզին 2 ծրագրի համար 278 միլիոն դրամ հատկացնել, Արարատի մարզին 3 ծրագրի համար 102 միլիոն, Արմավիրին 4 ծրագրի համար 249 միլիոն, Եղարքունիքին 3 ծրագրի համար 180 միլիոն դրամ, Կոտայք 2 ծրագրի համար 348 միլիոն դրամ, Շիրակ 1 ծրագիր 47 միլիոն, Սյունիք 1 ծրագիր 79 միլիոն, Վայոց Ձոր 3 ծրագիր 35 միլիոն և Տավուշ 1 ծրագրի համար 71 միլիոն։ Այս հատկացումն էլ, որ իրականացնենք, արդեն բյուջեից 17 միլիարդ 52 միլիոն դրամ կլինի հատկացումը կառավարության մասնաբաժին։ Կառավարությունը նաև դրական եզրակացություն է տվել այս տարվա ընթացքում առանց մակսատուրքի ևս 600 էլեկտրական շարժիչով մեքենաների Հայաստան ներկրումը թույլ տալու մասին նախագծին։ Նախորդ տարի որոշում էր կայացվել թույլ տալ 2024 և 2025 թվականներին 8000-ական էլեկտրամոբիլներ ներկրել Հայաստան, 600-ն էլ կառավարությունը որպես ռեզերվ էր պահում։
Սակայն այս տարի մեր քաղաքացիների կողմից աննախադեպ ակտիվություն է եղել եւ հոկտեմբերի 1-ի դրությամբ կարծեմ արդեն ըստ էության 7400 մեքենաների սահմանակ ամբողջությամբ սահմանաչափ ամբողջությամբ ավարտվել է եւ կարիք կա 600 նորից բաշխելու։ Փաշինյանն էլ ընդգծել է, այժմ քանի որ քվոտան սպառվել է, քաղաքացիները էլեկտրամոբիլ ներմուծելիս կրկին ավելացված արժեքի հարկ չեն վճարի, բայց կվճարեն մաքսատուրք։ Նույնիսկ այս քվոտան սպառելուց հետո արտոնյալ միջավայրը էլեկտրական շարժիչով ավտոմոբիլների ներկրման համար չի վերանում, չի զրոյանում։ Այսինքն միայն մաքսատուրքի մասով է, որը վերպետական խնդիր է, դա ես չգիտեմ հետագայում ԵԱՏՄ-ի ձևաչափով քննարկման առիթ թերևս կունենանք։ Բայց նույնիսկ դրանից հետո արտոնյալ միջավայրը չի վերանում եւ քաղաքացիները կշարունակեն ավելացված արժեքի հարկից ազատված ռեժիմով ներկրել էլեկտրական շարժիչով ավտոմեքենաներ։ Գործադիրն ընդունել է նաև չզեկուցվող հարցերի փաթեթը։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։ Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը կառավարության ինստիտուտի դրագրողների ձրույցում անդրադարձել է արդարադատության նախարարի պաշտոնում իր տեխնատության մասին խոսակցություններին ու նշել, որ այս պահին ինքն այնտեղ է, որտեղ պետք է լինի։ Մանասյանը խոսել է նաև հունիսի 12-ին Բաղրամյան պողոտայում տեղի ունեցած դեպքերի, մասնավորապես ոստիկանների կողմից ցուցարարների նկատմամբ Զարիա 3 տեսակի լուսարձակային նռնակների կիրառման արգելքի մասին նշել, որ այս գործով քննություն է ընթանում, հետևաբար ոչինչ չի կարող ասել նախաքննական գաղտնիքի։ Հիմնական հարցը նախաքննական գաղտնիքին առնչվող հարցն է, որի վերաբերյալ տեղեկատվություն ինձ եւս փոխանցել է եւ ես հաղորդակցել եմ գործընկերների հետ, թե ներքին գործերի նախարարության, թե քնչական համապատասխան մարմնի, որ համարում եմ, որ հանրային վերահսկողության տեսանկյունից շատ կարեւոր կլինի, որպեսզի հանրությանը հասանելի դառնա այդ տեղեկատվությունը, երբ որ ունենամ այս հարցի վերաբերյալ արդյունքներ, բնականաբար բոլորին դրա վերաբերյալ կտեղեկացնեմ։ Ես հիմա չեմ ուզում այդ խնդիրը մեկնաբանել, որովհետեւ ինքը մեր ուսումնասիրությունը ճանշարժանակներում ընդգրկվող հարց է, քանի որ արդեն հաղորդակցությունը վարել եմ այդ մարմինների ղեկավարների հետ եւ հույս ունեմ, որ պատշաճ մակարդակով խնդիրը լուծում կստանա, այս փուլում հրապարակելու որևէ բան չունեմ։ Իսկ ՊԵԿ նախագահը լրագրողների հետ զրույցում մանրամասներ է ներկայացել էլեկտրաշարժիչով ավտոմեքենաների ներմուծման քվոտայի ավելացման վերաբերյալ որոշման մասին, պարզաբանել, թե ովքեր կարող են օգտվել այդ հնարավորությունից, խոսել արտոնության նոր ծրագրերի մասին։ Ռուստամ Բադասյանը նաև խոսել է հարկային վարչարարությունից, նկատելով, որ գազի ու բենզինի վաճառքի ոլորտում ստվերի աճ է գրանցվել։ Արտոնյալ պայմաններով արդեն 7400 էլեկտրամոբիլ է ներմուծվել Հայաստան, այս մասին լրագրողների հետ զրույցում հայտարարել է պետեկամուտների նախագահ Ռուստամ Բադասյանը, անդրադառնալով էլեկտրաշարժիչով ավտոմեքենաների ներմուծման քվոտայի ավելացմանը, առանց մաքսատուրքի եւս 600 հատ ներմուծելու հնարավորությանը։ Բադասյանի խոսքով ավելացումը պայմանավորված է նրանով, որ այն քաղաքացիները, որոնք մեքենաներ են ներմուծել, բերել Հայաստան եւ սպասում են փաստաթղթերի ձևակերպմանը, իրենք էլ կարողանան օգտվել այդ արտոնությունից։ Ըստ նրա, որոշումը կայացվել է ֆիզիկական անձանց օգտին։ Լոգիստիկ խնդիրներ կան, բայց մենք ինչ որ մի չափանիշ պետք է հիմք ընդունենք, իսկ այդ չափանիշը նա է, թե որ մեքենան է առաջինը ձևակերպվում։ Դրանից բացի ցանկացած այլ չափանիշ շատ ավելի մեծ չարաշահումների տեղ է տալու, քան հակառակ։ ՊԵԿ նախագահը չի բացառում, որ արտոնության նոր ծրագրեր իրականացվեն, ըստ նրա քննարկումներն այս պահին ԵԱՏՄ մակարդակում են։ Գիտեք, որ քվոտայի մասը ավելացված արժեքի հարկը մեր ներպետական օրենսդրության կարգավորման առարկան է, իսկ մաքսատուրքը արդեն ԵԱՏՄ մակարդակում է, դրա համար քվոտան սահմանվում է այնտեղ, չեմ բացառում, որ նաև այնտեղ կշարունակվեն խոսակցությունները։ Անդրադառնալով ՊԵԿ-ի վերջերս հրապարակված վիճակագրությանը, ըստ որի 6.6 միլիարդ դրամի չարաշահումներ են հայտնաբերվել տարբեր գազալցակայաններում, Ռուստամ Բադասյանն ասաց, որ գազի եւ բենզինի վաճառքի ոլորտում ստվերի մասով լուրջ խնդիրներ են տեսնում։ Կան ընկերություններ, որոնք հաստատակամորեն իրենց վարկագիծը չեն փոխում եւ ընդհանուր առմամբ ոլորտը խիստ մտահոգող է ինձ համար եւ բազմաթիվ հսկողական միջոցառումներ են արվում։ Մենք ամեն ամիս նաեւ հրապարակում ենք հսկիչ դրամարկային մեքենայի կտրոնչ տրամադրելու դեպքերը եւ տեսնում եք, որ գրեթե բոլոր խոշոր ներմուծողները, գրեթե բոլոր խոշոր ընկերությունները, որոնք ոլորտում են աշխատում, խնդիր ունեն ստվերի հետ։
Պեկը բազմիցս հորդորել է կամավոր դուրս գալ հարկային կարգապահության դաշտ։ Պադասյանը նաև թվարկեց բացահայտված խախտումները, նշելով, որ դրանք վերաբերում են ավելացված արժեքի հարկի մասով խարդախություններին, խոշոր ներմուծողից առանց փաստաթղթերի ապրանք ձեռք բերելուն կամ անապրանք հաշիվներ գրելուն, թերի հայտարարագրումներին, նաև գազի ապուրինի գիծ կառուցելուն։ ՊԵԿ նախագահ Ռուստամ Բադասյանի խոսքով իրականացվում են այնպիսի ծրագրեր, որոնք խրախուսում են հարկային վճարումները։ Օրինակ, հա, մենք մաքսային օրենսդրությունը պարզեցնում ենք, մաքսային ընթացակարգերը պարզեցնում ենք, օրինապահ հարկվճարողների համար առաջացնում ենք ավելի արտահերթ սպասարկման հնարավորություններ, էլեկտրոնային հարթակների թիվն ենք ավելացնում, մաքսային մարմին հարկվճարող կապն ենք կրճատում։ Վերջինս նաև անդրադարձավ քննարկման փուլում գտնվող օրենքի նախագծին, որի ընդունման դեպքում հարկ չվճարելը քրեականացվելու է։ Հարկերից խուսափելը քրեականացված է։ Մենք խոսում ենք խրախուսական նորմերի սահմանափակման մասին և մենք բիզնեսի հետ հանդիպման արդյունքներով համատեղ խումբ ենք աշխատանքային ձևավորել և ես բիզնեսի ներկայացուցիչներին ասել եմ, որ քանի դեռ ՊԵԿ-ի հասարակական խորհրդի ներկա անդամների մեծամասնությունը կողմ չլինի, մենք այդ նախագիծը առաջ չենք տանալու, իսկ հասարակական խորհրդում բիզնեսի բոլոր շերտերը գրեթե ներկայացված են և ես երկար ժամանակ եմ ծախսել բացատրելու հիմնավորելու համար, որ սա բխում է նաև օրինապահ հարկվճարողների շահերից։ Հիմա լրամշակում են նախագիծը, որը ևս մեկ անգամ կներկայացվի ՊԵԿ հասարակական խորհրդի քննարկմանը։ Ռուստամ Բադասյանն անդրադարձավ նաև տարբեր ճանապարներով Հայաստան մտնող թմրամիջոցների հայտնաբերմանը, նշելով, որ այս առումով կառույցի գործունեությունը կաղում է։ Եթե մաքսային մարմինը 100% բեռները զննի Հայաստան մտնող, միջև փոթի հերթ կգոյանա, այսինքն պետք է ռիսկերի ճիշտ համակարգ ունենալ, ճիշտ թիրախավորել և ճիշտ անել և նաև բնականաբար շատ կարևոր է համագործակցությունը տարբեր իրավապահ մարմինների միջև, միջազգային համագործակցությունը և այլն։ Ըստ Բադասյանի պետք է շարունակել զարգացնել համապատասխան ենթակառուցվածքներն ու կարողությունները, որպեսզի հնարավորինս կրճատվի թմրամիջոցների մուտքը Հայաստան։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։ Աշխարհակահաղաղական ինչ փոփոխություններ են տեղի ունենում մեր օրերում և ինչ զարգացումներ են սպասվում։ Այս հարցերն են քննարկվել Երևանի պետական համալսարանում այսօր մեկնարկած քաղաքականության և միջազգային հարաբերությունների մասին միջազգային ամենամյա գիտաժողովում։ Երկորյա գիտաժողով Երևանի պետական համալսարանում քաղաքականության և միջազգային հարաբերությունների մասին ամենամյա գիտաժողովում այս տարի քննարկվել են աշխարհակահաղաղական այն բոլոր փոփոխությունները, որոնք տեղի են ունենում մեր օրերում։ Գիտաժողովի ընթացքում զեկույցներով հանդես են եկել ոչ միայն Հայաստանի, այլ նաև միջազգային տարբեր համալսարանների ներկայացուցիչներ։ Գիտաժողովը հիմնականում կրում է քաղաքագիտական բնույթ, այսինքն թեմաները վերաբերում են քաղաքագիտությանը, միջազգային հարաբերություններին։ Եթե փորձենք ավելի թեմատիկ տեսանկյունից բաժանել, կան պանելներ, որոնք վերաբերում են ինքնությանը, եվրամիության, եվրոպական հետազոտություններին կամ հակամարտություններին, հետ խորհրդային տարածաշրջանում, կենտրոնական Ասիայում։ Նաև ունենք առանձին պանելային քննարկում մեծ տերությունների տարածաշրջանային քաղաքականության մասին, այսինքն Չինաստան, Ռուսաստան, ԱՄՆ։ Գիտաժողովի բացմանը զեկույց է ներկայացրել նաև Աբու Դաբի, Նյու Յորքի համալսարանի պրոֆեսոր Գեորգի Դերլուգյանը։ Նա իր զեկույցում անդրադարձել է հիմնականում բրոնզի դարին, ներկայացրել տվյալ ժամանակաշրջանի աշխարհաքաղաքական իրավիճակը։ Պատմության ընթացքում միշտ չէ, որ եղել են աշխարհաքաղաքական հարաբերություններ և պատերազմներ։ Դրանք առաջացել են հիմնականում այն ժամանակ, երբ մարդկանց մեջ ձևավորվել են տարբեր խմբավորումներ, որոնք էլ պետության առաջացման պատճառ են դարձել։ Իսկ պետության ձևավորումից հետո արդեն տեղի են ունեցել աշխարհաքաղաքական պատերազմներ։ Երևանի պետական համալսարանի ռեկտոր Հովհաննես Հովհաննեսյանն էլ նշել է, որ նման գիտաժողովների կազմակերպումը համալսարանի գործունեության գերակայություններից է, քանի որ մայր բուհը ցանկանում է լինել ավելի ու ավելի ակտիվ։ Գիտաժողովի թեմաները հետաքրքիր են, ուստի Հովհաննեսյանը կարծում է, որ աշխարհի տարբեր կողմերից Երևանում հավաքված պատվիրակները կանցկացնեն արդյունավետ քննարկումներ, ստեղծելով նախադրյալներ հետագա գործակցության համար։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։ Ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունել է սոցիալական աջակցության մասին օրենքի և հարակից օրենքների փոփոխության նախագիծը։ Դրանք նպատակ ունեն բարելավելու սոցիալական ծառայությունների մատուցումը։ Նախագիծը մշակվել է հանրային լսումների ու մասնագիտական քննարկումների արդյունքում, հաշվի են առնվել շահառուների մտահոգությունները և առաջարկությունները։
Սոցիալական աջակցության մասին օրենքում փոփոխություններ կլինեն։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Աննա Ժամկոչյանը տեղեկացրել է, որ նպատակը ցանկացած նորաղետի եւ արտակարգ իրավիճակի դիմակայելն ու արագարձականքելն է։ Մյուսը, որ կուզեի նշել, դա արդյունավետ կառավարման ուղղված փոփոխություններ են, երբ որ մենք այս պահին սոցիալական աջակցության ոլորտում կան բազմաթիվ դերակատարներ, որոնք օրենքով նույնիսկ տեսանելի չեն, նկարագրված չեն, այսինքն օրինական մասնավոր կազմակերպություններ, հասարակական կազմակերպություններ, բիզնես ձեռնարկատերեր, որոնք որ ըստ էության սոցիալական աջակցության ոլորտից առավելություններ են մատուցում, սակայն սոցիալական աջակցության մասին մեր օրենքը, գործող օրենքը չի նկարագրում դրանց իբրև դերակատարներ։ Մենք այս դերակատարների նկարագրությունը ևս իրականացրել ենք։ Սոցիալական աջակցության ծրագրերը հնարավորություն են տալիս մատուցելու կարիքներին արձագանքող ծառայություններ, սակայն կան որոշ կարևոր ծառայություններ, որոնք դուրս են մնացել վերահսկողությունից։ Մենք ըստ էության 4 հիմնական ծառայությունների մասով, այս իմաստով, կարևորագույն, հա, առաջնային կարիքներին վերաբերող ծառայությունների մասով նաև նշել ենք, որ պետք է որակի չափորոշիչներ սահմանել Ազոր Մարմինը, նախարարությունը, եւ որի նկատմամբ տեսչական վերահսկողություն կլինի, այսինքն անկախ նրանից, ով կմատուցի ծառայությունը, եթե դա խնամքի ծառայություն է, եթե դա սոցիալական բնակարանային ծառայություն է, բնակարանային ապահովման, եթե դա ժամանակավոր օթևանի ծառայություն է, եւ եթե դա սննդի տրամադրման ճաշարանային ծառայություն է, ապա կլինի տեսչական վերահսկողություն այս 4 ուղություններով։ Կարևոր փոփոխություն է արվում նաև սոցիալական ոլորտում ծառայություններ մատուցող անձանց մասնագիտական որակները լավարկելու ուղղությամբ։ Սոցիալական ոլորտում ծառայություններ մատուցող մարդիկ լինեն հիմնականում մասնագետներ եւ պարբերաբար, այսպես, հավաստագրվող եւ պարբերաբար վերապատրաստվող մարդիկ լինեն, մասնագետներ լինեն, որոնք շարունակական կերպով կզարգացնեն իրենց գիտելիքը։ Իսկ համայնքների զարգացման համար ամենակարևորը նրանց միասնական տեղեկատվական համակարգի մեջ ներառելն է։ Նոր օրենքով այդ համակարգից օգտվելու հնարավորություն է ընձեռվում յուրաքանչյուրին, ով ցանկանում է գրանցել իր տվյալները եւ համապատասխան ծառայություններ ստանալ։ Մենք մի քիչ ավելի մեծ ինտերվենցիա ենք արել համայնքների լիազորությունների մեջ, նախ հստակեցնելով իրանց դերերը, սկսած բացահայտման փուլից, եւ որտեղ մենք գիտենք, որ ամենալուրջ խնդիրը բացահայտման խնդիրն է, մենք հաճախ խնդիրներ ունենք, որ մեկ էլ մի օր բացահայտվում արդեն այն կրիտիկական իրավիճակում, որ զարմանում ենք, թե ինչպես կարող էր Հայաստանում նման խնդրահարույց ընտանիքի մասին ոչ ոք չիմանալ։ Մենք վերջին տարիներին եւ տնտեսության կառուցվածքն է փոխվել, եւ մշակույթն է փոխվել, մշակութային հարաբերությունները, սոցիալական հարաբերություններն են փոխվել, եւ մենք հասկանում ենք, որ տեղի է ունեցել այնպիսի փոփոխություն, որ այլևս հաճախ խզվածքներ կան սոցիալական միջավայրերում, համայնքներում կան, այսպիսով հայտնվել են իրավիճակ, որ կարող են լինել մարգինալացված ընտանիքներ, որոնց մասին համայնքը բավարար տեղեկություն չունի կամ բավարար ուշադրություն չի դարձրել։ Իսկ սա մեր կարծիքով ամենաառաջնահերթ խնդիրն է, նախ համայնքը պիտի բոլոր իր խնդիրները հստակ իմանա։ Նոր օրենքի նախագծի ընդունման նպատակն է բարելավել սոցիալական ծառայությունների մատուցման որակը, պաշտպանել քաղաքացիների իրավունքները եւ ընդլայնել աջակցությունների շրջանակը։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։ Շառնակում ենք թողարկումը Թուրքիայի տրանսպորտի եւ ենթակառուցվածքի նախարարը հարցազրույց է տվել, որտեղ անդրադարձել է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի թեմային։ Նա մասնավորապես նշել է, Զանգեզուրի միջանցքը Բաքու-Թբիլիսի կարծգծի այլ ընտրանքն է կամ երթուղի, որը մեծացնելու է դրա թողունակությունը։ Մի նախագիծ է, որը մենք կազմել ենք որպես Կասպից ծովով անցնող Ադրբեջանից դեպի Հայաստան կամ Իրան, այնտեղից էլ Նախիջևան եւ Դիլուջու Իգդիր կարծ։ Պատասխանելով այն հարցին, Իրանով թե Հայաստանով է անցնելու, այն նա նշել է, որ այդ բանակցությունները ադրբեջանական կողմն է վարում, սկզբում Իրանի դեպքում բավականին առաջընթաց էր գրանցվել, ապա պնդել, թե վերջին օրերին հայկական կողմի հետ կապված զարգացում կա։ Կարծում եմ, առաջիկա գործընթացում դա էլ կհստակեցվի եւ ամենակարճ ճանապարհով Ադրբեջանին եւ հետեւապես թուրքական աշխարհին կկապվեն, կնգծել է թուրք նախարարը։ Միջազգային նորություններն առաջարկում ենք դիտել տեսաշարով։ <N->
Israelական aviațian Siriai tarածքին հարված է հասցրել, որի նպատակը Հզբոլահի ռազմական խմբավորման մասնակցի ոչնչացումն է եղել։ Իսրայելի բանակի մամուլի ծառայության տվյալներով ավելի վաղ իսրայելի ռազմաօթային ուժերը հարձակվել եւ ոչնչացրել են Ազամ Ջահութին Էլ-Քունեյթրա քաղաքի տարածքում։ Համաձայն զինվորականների տվյալների վերջինս գործել է Գոլանի բարձունքներում տեղական ահաբեկչական ցանցի կազմում, որն ըստ իսրայելական աղբյուրների Սիրիայում Հզբոլահի ահաբեկչական բջիջ է։ Իսրայելական ավիացիան նաեւ հարվածել է Լիբանանի հարավի բնակավայրերից մեկի Փրկարար ծառայության կենտրոնի ուղղությամբ 7 փրկարար զոհվել է։ Կրասնոդարի երկրամասի Եսկի շրջանի Օկտյաբրսկի գյուղի պահեստում ուժեղ հրդեհ է բռնկվել, ականատեսների վկայությամբ պայթուններ են լսվել, պահեստի տարածքը սահմանազատվել է, նախնական տվյալներով զոհեր եւ վիրավորներ չկան։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտարարել է, որ հրդեհը Ուկրաինայի զինված ուժերի ռազմածովային ուժերի հարձակման հետևանք է։ Ըստ ուկրաինական կողմի պահեստում շուրջ 400 շահիդ տեսակի անօթաչու թռչող սարք է պահվել։ Երեք ուկրաինական կողմը հաղորդել էր նաեւ, որ հարվածել է Կարաչևի մոտ գտնվող Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության զինամթերք պահեստին։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին պատրաստ է որթեգրել ավելի ճկուն մոտեցում եւ քննարկել Ռուսաստանի հետ բանակցությունների պայմանները եւ վերջ դնել պատերազմին, հայտնել է Bloomberg-ը վկայակոչելով Ուկրաինայի նախագահի եւ արևմտյան երկրների ղեկավարների միջև բանակցությունների ընթացքի ծանոթ պաշտոնյաներին։ Հրապարակայնորեն Զելենսկին շարունակում է պնդել ռուսական զորքերի ամբողջական դուրսբերումն Ուկրաինայից եւ բացառում է օկուպացված տարածքների շուրջ սակարկությունները, սակայն ուկրաինացի պաշտոնյաները հասկացրել են, որ իրենք պատրաստ են ընդունել պատերազմի ավարտի անհրաժեշտ և ավելի ճկուն դիրքորոշում որթեգրել։ Պաշտոնապես Ուկրաինան պնդում է, որ պետք է իրականացնել Զելենսկու առաջարկած խաղաղության բանաձևը, որը ներառում է վերադարձ 1991 թվականի սահմաններին և գրավյալ տարածքներից ռուսական զորքերի դուրս բերում։ Եվրախորհրդարանի պատգամավորները ձայների 495 կողմ 73 դեմ 86 ձեռնպահ հարաբերակցությամբ ընդունել են բանաձև, որով պահանջում են ծառեցնել պաշտոնական Թբիլիսի եվրոպական ֆինանսավորումը, հայտարարելով, որ Վրաստանի ներկայիս նահանջը ժողովրդավարությունից կասեցնում է այդ երկրի ինտեգրումը Եվրամիությանը։ Եվրախորհրդարանը կոչ արել Վրաստանին Եվրամիության հատկացրած ողջ ֆինանսավորումը դադարեցնել մինչև այն պահը, երբ երկիրը կչեղարկի ոչ ժողովրդավարական օրենսդրությունը, մասնավորապես օտարերկրյա գործակալների մասին և ընտանեկան արժեքներ և անչափահասների պաշտպանության մասին օրենքները, նաև օրենց գրքում կատարված փոփոխությունները։ Միլթոն Փոթորիկը հասել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Ֆլորիդա նահանգի ափերին, առաջացնելով պտտահողմեր, ավերելով տներ եւ գրեթե 2 միլիոն բաժանորդների զրկելով էլեկտրականությունից։ Փոթորիկն արդեն 2 մարդու կյանք է խլել։ Միլթոնն ափ է հասել հոկտեմբերի 9-ի երեկոյան որպես երրորդ աստիճանի ուժգնության փոթորիկ, 195 կմ/ժ քամու արագությամբ, այնուհետև փոթորկի ուժգնությունը նվազել է։ Ըստ օթերևութաբանական ծառայության այժմ Միլթոնը վերածվել է առաջին աստիճանի ուժգնության փոթորկի 150 կմ/ժ քամու արագությամբ։ Հեղեղումների հետ ված արտակարգ դրություն է հայտարարվել Տամպա, Սանկտ Պետերբուրգ և Քլիրոու թեր քաղաքներում։ Ֆլորիդան արդեն տուժել էր 2 շաբաթ առաջ ԱՄՆ-ի հարավ արևմտյան 6 նահանգներին հարվածած Հելեն Փոթորկից։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականն այսօր կանցկացնի ազգերի լիգայի խաղարկության 3-րդ տուրի հանդիպումը։ Մեր ընտրանին կհյուրընկալվի Ֆարերյան կղզիների հավաքականին։ Կայացել է Պետրակովի նախախաղային ասուլիսն ու մեր ընտրանու մարզումները։ 6 ժամ թռիչքից հետո ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականը ժամանել է Ֆարերյան կղզիներ, որտեղ հոկտեմբերի 10-ին կանցկացնի UEFA-ի ազգերի լիգայի խաղարկության խմբային փուլի 3-րդ տուրի հանդիպումը։ Երկարատև ճանապարհ անցնելուց հետո մեր ընտրանու գլխավոր մարզիչ Ալեքսանդր Պետրակովն ու եզրային հարձակվող Արթուր Սերոպյանը նախախաղային ասուլիսին խոսել են հանդիպման մասին։ Սպասվում է լավ հանդիպում։ Անկեղծ կլինեմ, Ֆարերյան կղզիների հավաքականը դուր է եկել ինձ։ Խաղադաշտն արհեստական խոտածածկով է։ Շուտով կմարզվենք ու կփորձարկենք այն։ Ուղևորությունը տևել է 6 ժամ, իսկ այստեղ ցածր ջերմաստիճան է։ Տարբերությունը մեծ է։ Երևանում +27 էր, իսկ այստեղ +3։ Բոլոր ֆուտբոլիստներն առողջ են, ամեն ինչ կարքին է։ Ուսումնասիրել ենք մրցակցին, ակնկալում ենք ծանր հանդիպում վաղը, պատրաստվել ենք լավ, գիտենք թե ինչպես պետք է խաղանք վաղը և պետք է ամեն ինչ անենք, որպեսզի հասնենք դրական արդյունքի։ Չնայած նրան, որ ուկրաինացի մասնագետը հավաստիացրել է, որ բոլորը կազմու պատրաստ են, հանդիպումից ժամեր առաջ պարզ է դարձել, որ Հայաստանի հավաքականի առաջատարներից ռուսական Կրասնոդարի կիսապաշտպան Էդուարդ Սպերցյանը թեթև վնասվածքի պատճառով խաղադաշտ դուրս չի գա։ Նախախաղային ասուլիսից անմիջապես հետո Պետրակովն ու տղաները փորձարկել են Տորսհավենի Տորսվիոլուր ստադիոնի արհեստական խոտածածկը, անցկացնելով մարզում։ Պետք է ընդգծել, որ շվեդ մասնագետ Հական Էրիքսոնի գլխավորած Ֆարերյան կղզիներ
գործողությունների հավաքականի կազմի ընդհանուր տրանսֆերային արժեքը չի հասնում 4 միլիոն եվրոյի։ Սակայն այս ընտրանին համեստ հնարավորություններով կարողացել է արդեն զարմացնել։ Առաջին տուրում 1-1 հաշիվը գրանցելով Հյուսիսային Մակեդոնիայի դեմ տնային խաղում։ Նախորդ տուրում էլ Հայաստանի հավաքականի մրցակիցը հյուրընկալվելիս 0-1 հաշվով պարտվել էր Լատվիային։ Երրորդ տուրում լատվիացիները միջև Ֆարերյան կղզիներ Հայաստան խաղի մեկնարկը կընդունեց Հ դիվիզիոնի 4-րդ խմբի առաջատար Հյուսիսային Մակեդոնիային, որը 3 օր անց Երևանում կհյուրընկալվի Հայաստանի ազգային թիմին։ Մեր ընտրանին մեկնարկում Լատվիային 4-1 հաշվով հաղթելուց և երկրորդ տուրում հյուրընկալվելիս 0-2 հաշվով Հյուսիս Մակեդոնացիներին պարտվելուց հետո 3 միավորով երկրորդից երրորդ տեղերն է բաժանում Լատվիայի հետ։ Հյուսիսային Մակեդոնիան ունի 4 միավոր։ Ֆարերյան կղզիներ Հայաստան խաղի մեկնարկը Երևանի ժամանակով 22:45-ին է։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, ցտեսություն։ Ցտեսություն։